Հայկական ԽՍՀ արվեստի վաստակավոր գործիչ գեղանկարիչ Բաբկեն Քոլոզյանի մուտքը արվեստ հեղաշրջումներ ու փոթորիկներ չառաջացրեց։ Նա այն անհատներից է, ում ներկայությունը արվեստում անհրաժեշտություն է։ Բաբկեն Քոլոզյանի ստեղծագործական կյանքի թվագրումը սկսվում է 1930-ական թվականներից։ Նա իր սերնդակիցների Արա Բեկարյանի, Մարիամ Ասլամազյանի, Արփնիկ Նալբանդյանի, Հովանես Զարդարյանի, Համո Ավետիսյանի, Էդվարդ Իսաբեկյանի և այլոց հետ Սանտպետերբուրգում, Մոսկվայում, Թիֆլիզում ստացած իրենց կրթությունը բերեցին ծառայեցնելու հայկական կերպարվեստին և ձևավորելու իրենցից հետո եկող սերունդը։ Բաբկեն Քոլոզյանը պատկանում է խորթահայ արվեստի երկրորդ սերնդի այն ներկայացուցիչների թվին, ովքեր ասպարեզ եկան Մարտիրոս Սարյանից, Հակոբ Կոջոյանից, Արա Սարգսյանից հետո և դարձան դասականներից հետո դասականությունը պահողները։ Ինձ որ հարցնում են, ինչ ես հիշում քո հայրիկից, առաջի հերթին չէ, ես դանկամից բան եմ լինում, ինչ եմ դիասում, հետ ես հիշում եմ եմ մարդը, որը մարդկային, այսպես մարդասեր էր, մարդուն էր սիրում, մարդուն առաջ էր գնում, մարդուն օգնող էր լինում, ուզում էր հավատալ մարդու Բաբկենը նույն գծերի տեր մարդ էր, այ, ես հիշում եմ դա, ես հիշում եմ նրա արվեստանոցը, որտեղ ես ոնց որ ասպես հանգիստ թևեր առնելի, որ այ վաղը մտածում էի, ես գնամ, ես էլ գործանեմ, նրա ամբողջ արվեստանոցը նկարներով լի էր, միշտ մի բան անում էր, միշտ դրված էր, միշտ նաճերում օրտուն էր, այ, ոնց ուրիշ կերպ դժվար է Բաբկենին հիշել։ Նա ռեալիստ նկարիչ էր, ռեալիստական ոճի նկարիչ էր, իր սերնդի լավագույն նկարիչներից մեկը կարել է համարել։ Չնայած ժամանակը նրա ավելի շատ նվիրված էր դասավանդելուն, միևնույն ժամանակ նա հանդես էր գալի բոլոր ցուցահանդեսներին, մասնակցում էր, և ինչպես իր սերնդակից նկարիչները, Ծոլակ Ազիզյան, Արա Բեկարյան և այլն, նա այդ թվում, այդ շարքում կազմում էր լավագույն հայ նկարիչներից մեկն էր ներկայանում, այնպես որ նրա մոտ և հայկական պալիտրան, նույնիսկ ես հիշում եմ Քոլոզյանի առած ակադեմիան, որ վերջացրել է դիպլոմային աշխատանքը, որը հետագայում տպագրել էին գյուղական, ուրեմն Սայլը, նրա ֆոնի վրա աշխատում են գյուղացիները, հայ գյուղացիներ են, հայկական լեռներ են, և կոչվում էր Հունձը գյուղում։ Այդ աշխատանքը բացիկի ձևով հետո հրատարակվել էր Մոսկվայում և տարածված էր։ Նրա տարերքը հիմնականում բնապատկերներ, նրա տարերքը նացի մորդներ, ծաղիներով, և իհարկե կերիշխող մասը նրա մոտ մրքերներ հայկական, շատ ինտատիպ էր, շատ յուրատիպ, նրա մոտ այսպիսի բան կար, նա միշտ ասում էր, ասում էր մասից, ես իմ տեսածը չեմ նկարում, ես նկարում եմ իմ զգացածը, ունակ ես նայում եմ ծաղիներին, իմ տպավորություն ավելի շատ պետք ալին էտեղ, կան ծաղիները ինչպես իրենք կան, որդով ծաղիները ասմ է կան, նրանք իշկաներ, որ գեղեցիկ նկարես, մեկա որգինալից նա գեղեցիկ չի լինի, ուրեմն եկեք եմ բես մոտենանք, որ մեր տպավորություն ես ուղակի դրանում պարտական եմ էլ իրեն ասածին։
կլասիկանը սիրում էի շատ, քանի որ եւ կլասիկ երաժշտություններ էի սիրում, եւ շատ էի սիրում, եւ շատ մեծ մելոմաներ, եւ գիտեր չտեսնված շատ, եւ երաժշտություն գիտեր, եւ նա արվեստի պատմություն էր դասավանդում, դեսոր նրա գիտելիքը շատ բարձր էր, Բաբկենը շատ բազմակերպ զարգացած մարդ էր, նա երբ որ դեռ Ուսման շրջանում ասում են բոլոր համերգներին Սանկտ Պետերբուրգում այն ժամանակ Լենինգրադում նա միշտ մշտական բան է եղել, ես որ Պատկենը արվեստա այսպես արվեստի մարդ էր, գիտեք ինչ էր, հիմա դժվար է ասել այս մարդը այս ինչ գործեր արել է եւ դա, այս մարդը ընդհանուր արվեստա գետ էր, եւ գիտելիքով, եւ գնահատումներով, նա ուներ կոնկրետ գնահատումներ, եւ ինքը անընդհատ աշխատանքի մեջ էր, ես որ եթե մի մարդ որ արվեստա բան արվեստի պատմություն դասավանդեր, պիտի իմանա որ նա լրիվ այսպես լրիվ կարող էր ներկայացնել արվեստը որպես նկարիչ, նա նկարչական երբեր մտածում, չնայած պատմություններ դասավանդում։ Զարմացած կարող է հարցնել, ո՞նց Այդա օպերան, դու չես գնացել, նոր բան է, պաստանովկա է և անպաճար պետի գնաս, կարծես թե դա մտնում էր իմ ռիսունիքի առարկայի մեջ, իհարկե դա կապ չունեցող բան էր միգուցե, բայց ինքը երևույթը, որ դառնալ նկարիչ, դա նշանակում է բազմակողմանի զարգացած մարդ լինել։ Նա իհարկե պրոֆեսոր էր բարի իսկական իմաստով, նա երկար տարիներ դասավանդեց այն ժամանակ եղավ Ռուսաթատերական ինստիտուտ էր կոչվում, դասավանդում էր ընդ ես մի տարի ես վախտ եմ ունեցել նրա մոտ ուսանելու և ուսանողներ բոլոր գալիս էին, մյուս դասերին փախչում էին, չէին գալիս, բայց այն ժամերին գալիս էին, որտեղ այնքան հետաքրքիր բովանդակ գալիս էր ասում դասերը, որ օրինակներով իրեն անձնական օրինակներ բերում, աշխատանքներ ուղղելու առումով, և երբ որ մենք հիմա հավատանում ենք մեր երիտասարդ նկարիչներով, միջին տարիքի երիտասարդներով, որոնք արդեն հանրապետությունում և ՍՆԱԿ սահմաններից դուրս արդեն անունն են, երևի շատ բաներում պարտական են Բաբկեն Քոլոզյանին։ Նա անմոռանալի մարդ էր, գտնում էր քո մոտ ամենանշանակալից բանը և կարողանում էր այնպես ներկայացնել ու ոգևորել, հետո երբ տարիներ հետո մենք արդեն դարձանք նկարիչների միության անդամ, մեկը ես, շփումները մեր փոխվեցին արդեն հավասարի կարծես, նույնիսկ անհարմար վիճակի մեջ էի ես գտնվում, երբ որ ինքը առաջինը տեսնելով ասենք ցուցահանդեսում աշխատանքը իմ, այնպես ոգևորված պատատվում էր, շնորհավորում էր, որ կարելի էր մտածել, թե ինչքան այս մարդը ուրեմն նրբանկատ է և քո մեջ տեսնում է այդ կորիզը արվեստագետ դառնալու ու ոգևորում է մինչև անգամ այն ժամանակ, որ նա վաղուց արդեն իմ դասատուն չէր, դասախոսը չէր, այլ պարզապես մենք կոլեգաներ էինք, որի հետ շփումը մեծ հաճույք ու բավականություն էր պատճառում, այդ իմաստով ես նրան միշտ դասում եմ իմ ամենալավագույն դասատուների հետ, ինչպիսին էր Մարիամ Ասլամազյանը, Էդվարդ Իսաբեկյանը ռոմանտիկ խառնվածքով, որը կարող ասի զարմացած նայեր, սպասի վեր կաց, ես ինչ ես արել, ես ինչ լավ բան ես արել, Հովհաննես Զարդարյանը, Արա Բեկալյանը, սրանք մարդիկ էին, Համո Ավետիսյանը, որոնք իսկապես աշխատում էին մեր մեջ տեսնել գալիք, այն սերունդը, որը պիտի շարունակեր հայկական արվեստը։
Ես հիշում եմ նրա վերջին սանտեսը, որ բացվեց նկարիչների միությունում, ինքան ինքնատիպ սանտես էր հետ աչքիր։ Եթե ոչ մեկը չճանաչեր իրեն, իր նկարներին նայելով կարող էիք ասել ինչ մարդ է, ինչ ազնվորություն է, ով է, ինչ է, և նկարիչի համար շատ կարևոր է։ Ամեն մի նկար, ամեն մի կտավ, ամեն մի փոքրիկ մասնիկը դա Հայաստանի մի մասնիկ էր, հիշեցնում մեր Հայաստանը։ Նա շատ գեղեցիկ բնանկարներ ուներ, գեղեցիկ, մեր շատ տպավորիչ էր նրա մրգերը հայկական, նրա ծաղիկները։ Եվ մինչև այսօր ես չեմ մոռանում նրա խաղողները նկարված, նա խաղողները նկարում, գիտեք, ինչ-որ յուրը տեսակ։ Ես միշտ ասում եմ Բաբկյան դամի, ձեր խաղողները չի կարելի ոչ մեկ հետ չփոթել, որտեղ այնքան կենդանի, այնքան հայկական, այնքան ճիշտ տիպիկ նկարված էր, եւ այդ բոլորը իհարկե պատական չէին, այդ բոլորը գալիս էին իրեն հողը, իրեն ազգը, իրեն երկիրը սիրելուց, եւ պատական չէ, որ նաեւ իրեն այդքան ցանրաբերության ժամանակ շրջանում նույնիսկ հաջողացրեց Սամոսարանում մի հատ փոքրիկ տուն վերցրեց, փոքրիկ տուն էր, ինձ եմ միշտ ոգևորված ասում եմ, որ մասիս ասում է, կողքը մի երկնի կրա նայել է վաճառում, արի նայել դու վերցրա, ասի եկ, Բաբկյան դամի, ես գյուղի մարդ չեմ կարող, բայց ինքը գնաց այնտեղ գյուղ, իրեն ազատ ժամանակ կնոջ հետ գնում էին այնտեղ, ցանում էին, ծար էին տնկում, աջեցնում էին, և հետո գնացին, չճանաչեց արդեն իրանց հետ փոքրիկ ինչ-որ մի հատ կիսավեր տուն էին առել, և այնտեղի գյուղի նկարները ցույց տվեց արդեն բոլորին, նոր ոգով արված, նոր շնչով արված, և իհարկե այս բոլորը գալիս են նրանից, որ նա իսկապես հայ էր, հայ նկարիչ էր, հայ քաղաքացի էր և արժանի ամեն գովեստի։ Բաբկյանը շատ սիրում էր իր Սալմոսավան տունը, և բնական է, այնտեղ նա իրան զգում էր ոնց որ մի արտակարգ միջավայրում, այնտեղ եկեղեցին էր, եկեղեցին տնից հեռու չէր, շատ էր նկարում էր այնտեղ շատ, իր բնույթով արվեստագետ մարդ էր։ Մենք բոլորս հարաբերական ենք մեր կյանքում, մեր արվեստի աստիճանով, բայց մարդ լինելը ես տեսնում եմ, որ Բաբկյանը շատ ավելի, շատ ավելի շատերից մարդա ցանկություն ուներ մարդուն լավ բանալ, իսկ իր նկարչությամբ շատ հետաքրքիր էր նրանով, որ նա վարպետ էր, նա կարող էր իրագործել, ձևավորել, ну արդեն այստեղ հարցեր կա արվեստի վերաբերյալ, ոմանք շատերին հավանում, ոմանք քիչ, բայց որ նա ունակ վարպետ էր, դա փաստն է։ Բացառիկ մեր ինտելիգենտ նկարիչներից էր, նրան հետ հաճելի էր և շփվելը, և վիճելը, որովհետև դա արվեստի հարցերի շուրջ էր լինում, դա այնտեղ ինչ-որ բան էլ հաշիվներ չէինք մենք մաքրում, որպեսզի մերը սահմաններ անցնեին, դրա համար ես կարծում եմ ունենալ այդպիսի դասախոսներ, դա մեր հարստությունն էր եղել, ես շատ շնորհակալ եմ, որ ինձ բախտը վիճակել է ունենալ դրանցից մեկին, որը Բաբկյան Քոլոզյանն էր։ Մինչև վերջ ենտուզիազմ ուներ նկարչությամբ, մինչև վերջ մարդկային բարձր որակ ուներ, և այդ երբ Բաբկյանին դժվար էր պատկերացնել։